Երեխեք, տուն եմ գալիս, մեկ էլ Առաքիչը ծաղկեփունջը նվիրում ա, ասում ա Տաթև Սիրունյանին իրա հետևորդի կողմից, վրան բացիկ կա։ Հիմա վազելով գնում եմ տուն, որ կարդամ ու տեսնեմ, թե ով է այս քանչելի չքնաղ էս ծաղկեփնջի հեղինակը։ Իսկապես կա բացիկը, Amor Flower ծաղկի սրահից ա, եւ գրվածք կա իրոք մեծ։ Ես ի դեպ էջը կգտնեմ, շատ շնորհակալ եմ, իրոք շատ սիրուն ծաղկեփունջ ա։ Սիրելի Տաթև Սիրունյան, միշտ ժպտա։ Բանի տեղ մի դիր քո վատ ֆոլովերներին։ Ես քո խորհրդավոր հետևորդն եմ։ Շարունակիր մեզ համար դորամաներ թարգմանել։ Թե ես ով եմ, կասեմ հետո։ Այսինքն հետո ե՞րբ։ Խնդրում եմ քեզ, հետևորդ, արձագանքիր, որովհետև իսկապես այս ծաղկեփունջը ինձ շատ լավ դրական էմոցիաներ է տվել։ Հիմա արդեն ինքը ծաղկամանում է, ասենք գույները իմ ամենասիրելի գույների մեջ։ Շնորհակալ եմ շատ Amor Flower-ին, որ կազմակերպել է այս գեղեցիկ առաքումը և հետևորդի ինքնությունն էլ չի բացահայտում։